Հարգարժան նախագահություն, հարգարժան ղեկներ, սիրելի ժողովուրդ, ես երկար էի մտածում, թե որտեղից սկսեմ, բայց կարծում եմ ամենաճիշտը կլինի մի հարցումով սկսել. Սիրելի կոլեգաներ, դուք որ այդպիսի մեծ թափով վերցրելու ամեն ինչը միայն քննադատում եք, այն բոլորս էլ գիտենք, որ ամենահեշտ բանը քննադատելն է, և դու ոչինչ չես անում. Ես ուզում եմ այդ մարդկանց հարց տալ, դուք ինքներդ, ի՞նչ եք արել, որ այն ինչ որ հիմա կա, չլիներ. Այն պարտությունը, որ մենք բոլորս տեսել ենք, իսկ ես ասեմ ձեզ, ես ինձ պարտված չեմ համարում, ես գտնում եմ, որ այս անհաջողությունը, որ եկել է բոլորիս մեղքով, ձեր, իմ, բոլորիս, և այդ բոլորս պետք է կարողանանք նայել հայելուն, ինքներս մեզ, մեր երեսին, ու ասել, դու ինչ ես արել, որ քո հայրենիքը հզոր լինի, դու ինչ ես արել, որ հայրենիքը չկորցնի, ինչ ես արել, երբ որ դուք ձեր այդ հարցը կպատասխանեք, նոր կկարողանաք խոսել ու քննադատել, այլապես շատ հեշտ է գալ կանգնել այստեղ ու ինչ մտքիդ գա, ասես, չհասկանալով, թե ինչու ես ասում, վերջնական իմաստով։ Ես իրավունք ունեմ ասելու մի բան։ Ես իմ երկրի համար արել եմ իմ ձեռքից եկած ամեն ինչ։ Ես մասնակցել եմ 3 պատերազմի։ Առաջին պատերազմի ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանն էր, երկրորդ պատերազմի ժամանակ Սերժ Սարգսյանը, երրորդ պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյանը։ Որևէ մեկը իրավունք ունի ինձ դավաճան կոչելու։ Ես հարց եմ տալիս, չէ որ անկախ նրանից, թե ինչ իշխանություն է եղել այս երկրում, ես իմ ջանքերը գործ եմ դրել, գործադրել եմ, որպիսի իմ երկիրը առաջ գնա։ Սա այս տարբերակը։ Մյուս, եկեք մենք միշտ հասկանանք, մենք չենք պարտվել, հրադադար է կնքվել, հրադադար է կնքվել, իհարկե ի վնաս մեզ։ 94 թվականին հրադադարը ի օգուտ մեզ էր։ Ինչու էր ի օգուտ մեզ, որտև մենք կազմակերպված ձևով ամենադժվարին պայմաններում, երբ 92 թվականի ամռանը Ստեփանակերտը մնացել էր ընդամենը մի փոքրիկ շրջանակի մեջ, մենք կարողացանք համախմբվել ու թշնամու գլուխը ջարդել։ Մենք կարողացանք 2 տարվա ընթացքում բոլոր կորցրածը հետ բերել, բայց դիվանագիտական պարտություն կրեցինք, երբ որ կնքվեց ոչ թե պայմանագիր, այլ հրադադար։ Եվ դրանից հետո էլ ավելի մենք սկսեցինք կորցնել, որովհետև մեր ժողովրդին սկսեցին խաբել իշխանությունները։ Ինչպես խաբեցին նրանք։ Ժողովրդին գցեցին թյուրիմացյան մեջ, ասելով, թե մենք հաղթել ենք։ Այն դեպքում, երբ որ Ադրբեջանի առաջ զինվում էր և բացահայտ հայտարարում, որ մենք հետ ենք վերցնելու ամեն ինչը, Ադրբեջանը զենք էր կռում, Հայաստանը առանձնատան էր։ Բնական է, որ այդպես պետք է լիներ։ Ադրբեջանը պատրաստվում էր, Հայաստանը թալանվում։ Իհարկե պետք է այդպես լիներ։ Բանակը սարսափելի վիճակ էր 16 թվականին,
Ես մինչև այդ չեմ կարող ասել, բայց 16 թվականի ապրիլին ես Մարտունի 2-ում էի, Մարտունի 3-ում էի։ 20 տարվա ընթացքում, 22 տարվա ընթացքում Մարտունի 2-ում նույնիսկ երկրորդ պաշտպանականը չէր փորվել։ Մենք մեր ջոկատը օրեր շարունակ խրամատներ էինք փորում եւ երկրորդ պաշտպանականն էինք պատրաստում բանակի համար։ Առաջին օրը, երբ մենք նստեցինք մեքենա, երբ մեքենան շարժվեց, ինձ թվաց, թե բոլոր կողմերից կրակում են, որտեղ մեքենան միայն կրակելով էր գնում։ Ջարդված էին նստատեղերը։ Չմտածեք, թե ես չափազանցնում եմ, սա իրողություն է։ Եվ այդպիսև էր, իսկ ինչպես էին կերակրում, բացարձակապես։ Ես ուղղակի կուզենայի նաև ձեզ պատմական ակնարկ անել, թե ինչ է եղել հայ ժողովրդի հետ։ Մեր պատմության մեջ ապրել են նրանք, ովքեր պատրաստ են եղել մեռնելու։ Պատերազմի, առաջին համաշխարհային պատերազմից օգտվելով, գիտեք, որ Թուրքիան որոշեց իրականացնել իր վերջնական նպատակը, ոչնչացնել հայությանը։ Որ մասերում Հայաստանը, հայերը կարողացան այնտեղ, որտեղ մոռացան ամեն ինչ, իրենց կուսակցականությունը, ինչպես Վանում, ինչպես Շապին Գարահիսարում, ինչպես Սուեցիայում, կռվեցին, զոհվեցին զոհվողները, բայց ապրեցին ապրողները։ Չկա այդպիսի բան, որ դու չկռվես, բայց ապրես։ Ապրում են նրանք, ովքեր պատրաստ են լինում մեռնելու։ Ապրում են նրանք, ովքեր երբեք չեն մտածում, որ իրենց կյանքը շատ ավելին է, քան հայրենիքինը։ Ես դա օդից չեմ ասում։ Երրորդ պատերազմի ժամանակ ես շատ ծանր վիրավորվել եմ, գիտեք։ 2 օր մեռած վիճակ եմ եղել, հետո զարթնել եմ, մինչև հիմա բուժվում եմ, բայց եթե Աստված չանի, հենց հիմա պետ լինի, որ իմ հայրենիքը կանչի, ես կգնամ, ու մի րոպե հանկարծ չկասկածեք, ու կգնամ, որովհետև ես գիտեմ, որ սա իմ հայրենիքն է, և այս հայրենիքում ես տեսնում եմ իմ ու իմ զավակների ապագան, մեր ապագան, մեր վաղվա օրը, ու անկախ ամեն ինչից ձեզ խնդրում եմ, մի մանեկեք միայն այն, ինչ դուք ուզում եք փնտրել, այլ տեսեք այն, ինչ կա իրականում, և աշխատեք օգնել այսօր մեր հայրենիքին, մեր տառապած հայրենիքին, անհրաժեշտ է միավորում։ Այսօր պետք է, որ մենք մեր եսից բարձրանանք և մենք ասենք, մենք, քանի դեռ մենք չենք կարողանում մենք ասել, մեր գլխին ամեն ինչ կգա, ավելի շուտ կբերեն։ Ես ուզում եմ, որ մենք իսկապես մենք դառնանք, այլապես իսկապես ապագա չի լինի, քանի դեռ մենք չենք դարձել։ Շնորհակալություն։ Վիկտոր Ենգիբարյան։